Ապարան խոշորացված համայնքի ղեկավար Կարեն Եղիազարյանը շնորհակալական ուղերձ է հղել Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանին եւ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության տնօրեն, ներքին գործերի նախարարի տեղակալ Կամո Ցուցուլյանին։ Ուղերձում մասնավորապես ասված է. «Հարգարժան տիկին Սարգսյան, հարգելի պարոն Ցուցուլյան, Ապարանի համայնքապետարանի աշխատակազմի եւ անձամբ իմ անունից խորին երախտագիտություն եմ հայտնում ձեզ մեր համայնքի համար այս դժվարին ժամանակաշրջանում իրական հոգատարություն դրսևորելու, մարդասիրության, բոլորիս ուժերը արդյունավետ համախմբելու, աղետի հետևանքների վերացման իմաստով ակնհայտ ու շոշափելի ներգրավվածության եւ համատեղ անհրաժեշտ արդյունքներ գրանցելու համար։ Նախօրեի երեկոյան տեղի ունեցած պտտահողմը եւ ուժեղ քամին աննախադեպ էին եւ անհրաժեշտ էր նաեւ աննախադեպ աշխատանք տանել առաջին հերթին ռիսկերի կառավարման, հետո նաեւ բնակչության շրջանում խուճապի բացառման եւ բնակիչների ահազանգերի արագ արձագանքման տեսանկյունից։ Խոնարհումի է արժանի ձեր ղեկավարած կառույցների ներկայացուցիչների աշխատանքը։ Շարունակենք համատեղ ուժերով հաղթահարել այս դժվարությունները։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ ձեզ եւ բոլոր նրանց, ովքեր այս դժվար իրավիճակում կանգնած են ապարանցիների կողքին։ Հարգանքով, Կարեն Եղիազարյան»։